Բարև ձեզ սիրելիներս, մաթեմատիկայից այսօր անցնելու ենք դաս 35-ը, էջ 66։ Սկզբում կկատարենք գործնական աշխատանքը, հետո կանցնենք գրավորներին։ Նայում ենք առաջադրանք 5-ին, գործնական աշխատանք։ Եթե Անին երկու հաշվեցողիկ տա Սոնային, Սոնայի մոտ հաշվեցողիկները որքանով ավելի կլինեն Անիի մոտ եղած հաշվեցողիկներից։ Նախ եւ առաջ երեխաներին առաջարկում ենք հաշվել, թե քանի հաշվեցողիկ ունեն երեխաներից յուրաքանչյուրը, հաշվում են եւ տեսնում են յուրաքանչյուրն ունի 7 հաշվեցողիկ։ Կարող են իրենք էլ 7 հաշվեցողիկներ կամ մատիտներ դնել, 7-ը մի կողմում, 7-ը մյուս կողմում։ Աղջիկներից մեկը մյուսին տվել է 2 հաշվեցողիկ։ 2 հաշվեցողիկը վերցնում ենք մի խմբից, տալիս ենք մյուս խմբին։ Պետք է իմանանք, թե քանի հաշվեցողիկ եղավ տարբերությունը։ Տեսեք, այս աղջկա մոտ 2 հաշվեցողիկ պակասեց, 7-ից հանած 2 հավասար է, երեխաները հաշվում են եւ ասում 5 հաշվեցողիկ։ Իսկ այստեղ այս 2 հաշվեցողիկը, որ վերցրեցինք, եղած 7 հաշվեցողիկներին ավելացրեցինք, 7-ին գումարած 2 հավասար է 9-ի, համեմատում ենք 9 եւ 5 թվերը, երեխաները գիտեն, երբ համեմատում են թվերը, մեծից հանում են փոքրը, 9-ից հանած 5 հավասար է 4-ի, երեխաները հաշվում են եւ տեսնում, որ տարբերությունը կլինի 4 հաշվեցողիկ։ Այժմ կատարում ենք առաջադրանք 1-ը։ Երեխաները հաշվում են եւ մեկը մյուսին լրացնելով շարունակում են շարքը։ 6-ին գումարած 4 հավասար է 10-ի։ Այստեղ կարողանում ենք երեխաներին սովորեցնել գումարման նշանի վերևում գրել առաջին արտահայտության արժեքը։ 10-ին էլ գումարած 5 հավասար է 15-ի։ Հաջորդը 6-ին գումարած 4 հավասար է 10-ի, երեխաները, ովքեր ավելի սուր աչք ունեն, անմիջապես նկատում են, որ նույնն է, կարող են նույնիսկ չհաշվել, միանգամից ասել 10-ը։ 10-ին էլ գումարած 6 հավասար է 16։ Հաջորդը 6 եւ 4 թվերի գումարը 10-ն է գրում ենք, 10-ին էլ գումարած 7 հավասար է 17։ Հիմա երեխաները պետք է ինքնուրույն մեկ առաջադրանք ավելացնեն։ Ասում են, առաջինը նույնն է մնում ինչպես միշտ, 6-ին գումարած 4, սա մեր 10-ն էր, եւ գումարած, տեսեք, 5, 6, 7, հաջորդը պիտի լինի 8։ 10-ին էլ գումարած 8 հավասար է 18։ Կարելի է նաեւ 9-ով կազմել։ Մյուս օրինակը, 3-ին գումարած 7, եթե երեխաները դժվարանում են, կարելի է առաջի գումարել մեծը վերցնել։ 7-ին գումարած 3 հավասար է 10-ի, նորից գումարը գրում ենք գումարման նշանի վերևում։ 10-ին էլ գումարած 4 հավասար է 14։ Հաջորդը 7 եւ 3 թվերի գումարը 10 էր, 10-ին գումարած 5 հավասար է 15։ 7 եւ 3 թվերի գումարը նորից 10-ը, գումարած 6 հավասար է 16։ Մեկ օրինակ էլ երեխաները իրենք են ավելացնում։ Նկատում են, որ առաջին արտահայտությունը նույնն է, գրում են 3 գումարած 7 եւ ավելացնում են 4, 5, 6, պիտի ավելացնեն 7 եւ հավասար է 17-ի։ Առաջադրանք 2-ը անվանական թվերի գումարում է 5 կիլոգրամին ավելացրած 3 կիլոգրամ, հաշվում են երեխաները 5 եւ 3 թվերի գումարը 8 է, ուրեմն կստանանք 8 ինչ կիլոգրամ, քանի որ գումարել են կիլոգրամները, պատասխանը նույնպես պիտի ստանանք կիլոգրամներով։ Հիմա 15 կիլոգրամին գումարած 3 կիլոգրամ, սովորեցրել ենք, տասնյակը մտապահում ենք, փակում ենք, 5-ին գումարած 3 հավասար է 8-ի, 1 տասնյակ էլ ունենք, հավասար է 18 կիլոգրամ, անպայման անվանական թիվը գրում ենք։ 5 սանտիմետրին գումարած 4 սանտիմետր հավասար է 9 սանտիմետրի։ 15-ին գումարած 4 հավասար է 19, քանի որ սանտիմետրեր են գումարում, պատասխանի մեջ նույնպես ստանում ենք 19 սանտիմետր։ Առաջադրանք 3-ը։ Մեղրն ամանի հետ 18 կիլոգրամ է։ Հաշվիր մեղրի զանգվածը, իմանալով, որ ամանի զանգվածը 3 կիլոգրամ է, բացատրում ենք, որ զանգվածը քաշն է։ Խնդիրը երեխաների հետ միասին համառոտագրում ենք եւ լուծում։ Կարելի է նմանատիպ խնդիր երեխաներին օրինակով ցույց տալ, վերցնել մի դատարկ աման, դնել կշեռքին, հետո այդ ամանը ինչ որ առարկաներով լցնել եւ ցույց տալ տարբերությունը։ Կարելի է նժարավոր կշեռքների վրա կշռաքարերով նույնպես ցուցադրել։ Երեխաները խնդիրը համառոտագրում են եւ լուծում։ 18-ից հանած 3 հավասար է 15 կիլոգրամ։ Միայն մեղրը 15 կիլոգրամ է։
Եվ վերջում կատարում ենք վարժություն 4-ը, վերականգնում են հավասարությունը։ Թռչնակները ցույց են տալիս բանալի թվերը, պետք է որոշենք, թե որ թիվը որ հավասարությանն է համապատասխանում։ 11-ին պիտի գումարենք այնպիսի թիվ, որ ստանանք 18։ Մեկը չի լինի, փորձում ենք 7-ը, 11-ին գումարած 7 հավասար է 18-ի, 7-ը դուրս եկավ։ 14-ին ինչ պիտի գումարենք, որ ստանանք 15, մեկը կլինի, փորձենք, 14-ին գումարած 1 հավասար է 15-ի, այո, մեկը հավասար է, մեկը համապատասխանում է։ 12-ին ինչ պիտի գումարել, որ ստանանք 16, գտնում ենք որոնելի թիվը, փորձարկենք 4-ը, 4 12-ին գումարած 4 հավասար է 16-ի, ուրեմն 4-ն է որոնելի թիվը։ Պետք է որ թվին գումարենք 14, որ ստանանք 19, մտածում են երեխաները, 0-ին գումարած 14, 19-ի հավասար չէ, 5-ին գումարած 14 հավասար է 19-ի, 5-ը դուրս եկավ, 12-ին պիտի գումարենք այնպիսի մի թիվ, որ նորից 12 ստանանք, այստեղ երեխաները միանգամից ասում են, որ այդ որոնելի թիվը 0-ն է, և ամենավերջում 10-ին ինչ պիտի գումարենք, որ ստանանք 20, 10-ը 1 տասնյակ է, 20-ը 2 տասնյակ, երեխաները գուշակում են, որ դա 10 թիվն է, ևս 1 տասնյակ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։